Հայաստանն ու Ռուսաստանը այսուհետ կհամագործակցեն տեղեկատվական անվտանգության ոլորտում։ Համաձայնագրի վավերացման մասին փաստաթուղթ ընդունվեց գործադիրի այսօրվա նիստում չզեկուցվող հարցերի շարքում։ Դրան անդրադարձ կար Պուտինի եւ Փաշինյանի մոսկովյան հանդիպման արդյունքով ստորագրված 30 կետանոց հայտարարության մեջ։ Հայտարարության 10-րդ կետում ասվում էր. Կողմերը մտահոգություն հայտնեցին հակաիրավական եւ վնասակար գործողությունների իրականացման, պետությունների ներքին գործերին միջամտելու եւ նրանց սուվերենությունը խաթարելու նպատակով ժամանակակից տեղեկատվահաղորդակցային տեխնոլոգիաների օգտագործման աճող միտման կապակցությամբ։ Ընդգծեցին միջազգային տեղեկատվական անվտանգության բնագավառում երկկողմ համագործակցության ամրապնդման նշանակությունը։ Հաստատեցին տարածաշրջանային եւ գլոբալ մակարդակներում նախև առաջ մակում միջազգային տեղեկատվական անվտանգության ապահովման ուղղությամբ կառուցող ական փոխգործակցություն իրականացնելու նպատակադրությունը։ Արդեն ուժի մեջ մտած համաձայնագիրը պետք է նպաստի Ռուսաստանի հետ ԵԱՏՄ, ՀԱՊԿ, ԱՊՀ եւ բազմակողմ այլ ձևաչափերում համագործակցության խորացմանը, նշվում է որոշման հիմնավորման մեջ։ Այսպիսով երկու երկրների իրավասու արմինները համագործակցություն են իրականացնելու մի քանի հիմնական ուղղություններով՝ տեղեկատվական անվտանգության ապահովման բնագավառի սպառնալիքներին հակազդման համակարգում, տեղեկատվական անվտանգության ապահովմանը նպաստող վստահության անհրաժեշտ միջոցառումների համաձայնեցում եւ իրականացում։ Նաեւ տեղեկություններ են փոխանակելու իրավ ապահ ոլորտում մահաբեկչական եւ այլ հանցավոր նպատակներով տեղեկատվական եւ հաղորդակցական տեխնոլոգիաների օգտագործման հետ կապված հանցագործությունները բացահայտելու, կանխարգելելու, կանխելու եւ հետաքննելու նպատակով։ Առաջին հայացքից սովորական այս փաստաթուղթն իրականում վտանգավոր է ու անթույլատրելի, ասում է Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցը։ Եթե խոսքը չվերաբերեր Ռուսաստանի Դաշնությանը, համաձայնագիրը նույնիսկ կարելի էր ողջունելի համարել, բայց ըստ նրա խոսքը մի պետության մասին է, որի համար սպառնալիք ների բովանդակությունն ու էությունը արմատապես տարբերվում է Հայաստանի սպառնալիքներից։ Մարդիկ խուսափում են այս վերջին մոբիլիզացիայից, եւ ուղղակի չեն համաձայնվում, որ դրան մեռնեն Պուտինյան ռեժիմի համար, զոհվեն Պուտինյան ռեժիմի համար։ Այս մարդիկ համարվում են սպառնալիքներ։ Քաղաքական անդիմադիրները Ռուսաստանի Դաշնության համար համարվում են սպառնալիքներ։ Դրանք Հայաստանի համար նույնպես սպառնալիքներ են համարվում։ Կամ մեր հանդեպ սպառնալիքի հանդիսանում Ադրբեջանի ագրեսիան կամ տեղեկատվական բնագավառում, ուրեմն այդ սպառնալիքները, որոնք կարող են եւ տեղի են ունենում, ապա Ռուսաստանի Դաշնության համար Հայաստանի նկատմամբ սպառնալիքները նույնպես համարվում են սպառնալիք։ Բովանդակային առումով տարբեր արժեքների ու սկզբունքների դաշտում ենք, ինքներս լինելով ահաբեկչության զոհ, որևէ ընդհանրություն չունենալով ահաբեկչական քաղաքականություն իրականացնող պետության հետ, ասում է Սաքունցը։ Բացի այդ, ինչպես ենք համագործակցելու Եվրամիության հետ, որն այլ արժեքային հենք եւ նպատակ ունի։ Իրավապաշտպանի կարծիքով այս համաձայնագիրը ոչ միայն որևէ խնդիր չի լուծելու, այլև ռեսուրսները տալու նման ագրեսիվ քաղաքականություն իրականացնող ռեժիմին իր ռեսուրսներն օգտագործելու Հայաստանում։ Խնդիրը կանգնում է, որ Հայաստանը բոլորին այլ բնույթի փաստաթղթի կարիք ունի։ Ձեր նշած հարցի հետ կապված, որ մենք դեռ պետք է ուժեղ հասնենք մեր անվտանգության համակարգի այդ ֆունկցիա տեղեկատվական առումով Ռուսաստանի Դաշնության ռեժիմի կողմից ոտնձգությունները կանխելու առումով եւ ոչ թե նրա հետ գնալու համաձայնության, որը ճանապարհ է բացում, այո, սողոսկելու եւ մեր ներքին անվտանգության մեր ներքին կառույցները եւ իրավիճակը, հա, իրավիճակի վրա ազդեցություն ունենալու բացասական իմաստով իհարկե։ Բայց նման համաձայնագիրը իհարկե համաձայն է, որ կարող է օգտագործվել Պուտինյան ռեժիմի ներկայացուցիչների կողմից եւ իր կողմից իրավական հիմքի վրա, իրավական հիմք ունենալով միջամտելու եւ այդ հիբրիդային պատերազմը օրինականացնելու Հայաստանի դեմ եւ Հայաստանի ներքին գործերին եւ ներքին անվտանգության դեմ ուղղված գործողության համար։ Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանը կարծում է, այս փաստաթղթին պետք չէ լուրջ վերաբերվել։ Ըստ նրա, դա զուտ հռչակագրային փաստաթուղթ է։ Ռուսաստանը գտնվելով մեկուսացված վիճակում ցանկանում է ընդամենը ցույց տալ, որ ինչ որ երկրների հետ շարունակում է խորացնել համագործակցությունը, եւ հենց դրա վկայությունն է նաեւ Ուկրաինայի դեմ պատերազմը սկսելուց հետո եւ Ադրբեջանի եւ Եվրասիական միության երկրների հետ հռչակագրային բնույթի փաստաթղթերի ստորագրումը, կարծում է նա։ Միակ միգուցե մտահոգող կետը կարող է լինել, որ
Հայաստանը եւ Ռուսաստանը պետք է նույն դիրքերից հանդես գան միջազգային կազմակերպություններում այն հարցերում, որոնք վերաբերում են տեղեկատվական ոլորտին, այստեղ հաշվի առնելով, որ Ռուսաստանը լուրջ հակամարտության մեջ է նաեւ տեղեկատվական առումով մեր շատ այլ կարևոր գործընկերների հետ, դա կարող է մտահոգություն առաջացնել, բայց ես կարծում եմ, որ շատ մեծ դժվարություններ չի առաջացնի. Իսկ առհասարակ Ռուսաստանի հետ տեղեկատվական ոլորտում համագործակցության առումով շատ ավելի լուրջ խնդիրներ ունենք, ասում է Նավասարդյանը. Այստեղ Հայաստանի տեղեկատվական անվտանգության առումով մենք ունենք շատ լուրջ մարտահրավեր, որտեվ այն բովանդակությունը, որը տարածվում է անխափան Հայաստանի տարածքով, իրեն մեջ պարունակում է և ռասիզմի, և խտրականության, և անհանդուր ժողականության քարոզ, և փաստորեն այդպիսի փաստաթղթում մենք խնդրի լուծումը չենք ներառել. Եվ դա նույնպես խոսում է նրա մասին, որ և Ռուսաստանի և Հայաստանի կողմից այս փաստաթղթի նկատմամբ այդպես լուրջ վերաբերմունք չկա։ Ռուսաստանը ակտիվորեն փորձեր է արել ու շարունակում է անել նաև հայկական բովանդակության վրա ազդելու ուղղությամբ։ Վերջին ամենաթարմ դեպքը հենց Ֆակտոր TV-ին ուղարկված ծանուցագիրն էր։ Ֆակտոր TV-ին պաշտոնական գրություն էր ստացել Ռուսաստանի Դաշնության ԿԱՊ-ի տեղեկատվական տեխնոլոգիաների և զանգվածային հաղորդակցության ոլորտի նկատմամբ վերահսկողության դաշնային ծառայությունից։ Ռոսկոմնադզորը, հղումանելով Ռուսաստանի գլխավոր դատախազության որոշմանը, մեզանից պահանջում էր հեռացնել իրենց բնութագրմամբ Ռուսաստանի օրենքի խախտմամբ տարածված տեղեկատվությունը։ Խոսքը դեռևս այս տարվա ապրիլի 4-ի մի հրապարակման մասին էր։ Ֆակտոր ԵՄ-ը կայքի ռուսալեզու բաժնում տեղադրել էր Եվրամիության պաշտոնական դատապարտող հայտարարության ռուսերեն թարգմանությունը, կապված ուկրաինական Բուչայի արյունալի դեպքերի հետ։ Ռոսկոմնադզորը պահանջում էր անհապաղ հեռացնել նյութը, հակառակ դեպքում սպառնալով սահմանափակել մուտքը նշված տեղեկատվական ռեսուրս։ Ֆակտոր TV-ին հավատարիմ մնալով իր սկզբունքներին, բնականաբար չի կատարել Ռոսկոմնադզորի պահանջն ու չի հեռացրել հրապարակումը։